Armatist ՏՏ ոլորտին կրթական արշավի շրջանակներում ակնալիչ համայնքում հավաքվել են Արմավիրի մարզի Արմատ լաբորատորիաների ներկայացուցիչները, ՏՏ ոլորտի մասնագետներ, ՈՄԱ Արմավիրի ներկայացուցիչներ, ՄԵՄ Արմավիրի անդամներ։ Արշավի նպատակն է ստեղծել ներմարզային ծանոթություններ եւ ամրապնդել դրանք։ Առաջին անգամ Արմատը կազմակերպել է կրթական արշավ, որը առաջին իրականացնում ենք Արմավիրի մարզում եւ սա լինելու է շահունակական, այսինքն բոլոր մարզերում անցկացվելու են այսպիսի միջոցառումներ։ Միջոցառման ժամանակ հավաքվել են բոլոր Արմավիրի մարզի արմատներից սաներ, խմբավարներ, ունենք հատուկ հյուրեր, արմատի անձնակազմը եւ դպրոցի անձնակազմը։ Սեմինար քննարկումներ, հարց ու պատասխաններ մարզի տարբեր համայնքներում սովորող արմատցիների համար, սա բացառիկ հնարավորություն է օֆլայն շփման ու օնլայն տիրույթից դուրս կենթանի հաղորդակցման համար։ Հավաքի հիմնական նպատակը արմատցիների միջև կապեր ստեղծելն է, քանի որ կապերը ավելի կարևոր են կյանքում, քան գիտելիքը։ Արշավի նպատակը նաև հայրենաճանաչությունն է, քանի որ ինչպես ասել է Կարեն Վարդենյանը, հայրենասիրությունը սկսվում է հայրենաճանաչությունից, ու մենք այստեղ ունենք Լոռուց եկած երեխաներ, ովքեր եկել են ճանաչելու Արմավիրը։ Արշավները շարունակական բնույթ են կրելու, ու Արմավիրի երեխաներն էլ շրջելու են մեր Հայաստանի տարբեր մարզերով, հետևաբար արշավը ունի և կրթական, և ճանաչողական բնույթ։ Օրվա հյուրերի շարքում անհնար է չնկատել Լոռու մարզից հյուրընկալած արմատցիներին, ժամանել են 15 հոգանոց պատվիրակությամբ։ Եկել ենք Վանաձորից, Լոռու մարզն ենք ներկայացնում։ Իվենթի մասին իմացել եմ երևի մի երկու շաբաթ առաջ ընկերներիս միջոցով, ասացին, որ սենց լավ հավեսման են կազմակերպում, որի շրջանակներում հավաքելու են արմատի երեխեքին, ու գլխավոր նպատակը այս իվենթի ոչ միայն էն է, որ կանչեինք ինստիգեյթից Սաթենեք Մնացականյանին, Ռուբեն Մեսչյանին, ոչ միայն որ իրենք ներկայացնեին, հա, իրենց խոսքը, այլ նաև որ արմատի շրջանակներում լիքը մարդկանց հետ շփվում ենք, բայց այդ շփումը լինում է միայն օնլայն։ Այսինքն այս օֆլայնացումները շատ կարևոր դեր ունեն այսօր մեզ մեջ, որ երեխեքով իրար հետ ոչ միայն օնլայն ենք ճանաչում, այլ նաև օֆլայն ենք շփվում, որովհետև ինչքան է փորձենք այդ օնլայն շփումը պահպանենք, օֆլայն շփումը միջի անմիջական շփումը ուրիշ դեր ունի, էլի։ Երիտասարդների համար սա հիանալի հնարավորություն է միմյանց ճանաչելու ու լսելու ոլորտի լավագույն մասնագետների սեմինար խորհրդատվությունները։ Ռուբեն Մեսչյանը միշտ պատրաստ է կիսվելու փորձով ու գիտելիքներով, այսօր որպես խոսնակ է հրավիրված, իր մասնագիտական խորհրդատվությամբ եկել է ոգևորելու ապագա ծրագրավորողներին։ Շատ լավ կարծիք, երեխաները շատ մոտիվացրած են, արդեն շատերը ինչ-որ պրոյեկտներ են անում, արդեն խորացել են, նույնիսկ YouTube-ի իմ վիդեոներն են նայում, սովորում են եւ այլն, հենց այդ էներգիան կա։ Արմատ ինժեներական լաբորատորիաների ծրագրերի ղեկավարը որքան էլ զարմանալի է, արշավին որպես հյուր է հրավիրված։ Իր գնահատմամբ նմանատիպ նախաձեռնություններն անհրաժեշտություն են։ Անհրաժեշտություն կա, որպեսզի իրանց գիտելիքները դրսևորեն, չէ՞, որ ասպարեզում որոշակի, այսինքն անցնեն աշխատաշուկա, եւ դրա համար պետքա շփվեն բիզնեսում արդեն հաջողություն գրանցած անձանց հետ, բիզնեսմենների հետ, և կիսվեն փորձով իրանց հետ, տեսնեն իրանք ինչպիսի ճանապար են անցել, ինչ դժվարություններ, ինչ արգելքներ են հաղթահարել, որպեսզի իրանք էլ այդ փորձառությունը հաշվի առնեն։ Այսինքն ստեղ շատ կարևոր է այս շփումները, որպեսզի իրանք շատ շուտ մտնեն աշխատաշուկա։ Մասնագիտական կողմնորոշումից բացի մասնակիցների հանդիպումը ողջ մնալու արվեստը Արմավիրի հիմնադիրների հետ հիշեցում է նաև ֆիզիկապես պաշտպանված լինելու մասին։ Դուք կլինեք ծրագրավորող, բժիշկ, իրավաբան, թե ինչ մասնագիտության տեղ ու ինչ մասնագիտությունով աշխատող, դուք պետք է պատրաստ լինեք մի հասարակ բանի, պետք է պատրաստ լինեք ողջ մնալ։ Ողջ մնալ ամեն գնով ու կյանքի ցանկացած իրավիճակում։ Դա կլինի պատերազմ, կլինի բնական ինչ-որ աղետ, երկրաշարժ, թե ինչ։ Մասնակիցների համար հավաքը նպատակային էր եւ շատերին օգնեց մասնագիտական կողմնորոշման հարցում։ Այո, ինձ այսօրվա հավաքը շատ բան տվեց, թե մասնագիտական, նեղ մասնագիտական առումներով, թե կողմնորոշման մեջ, քանի որ շատ բաց տեղեր կար, որ ճիշտ ընտրեի մասնագիտությունս, բայց այսօրվա հավաքը եւ խոստակների խոսքից հետո արդեն համոզված եմ ընտրությանս մեջ եւ
Իսկ մենք շարունակեմ հենց այս ոլորտում։ Շատ հեռու եմ տեղեկատվական տեխնոլոգիաներից, այդ պատճառով հետաքրքրել է եւ ուզում եմ, որպեսզի իմ ներդրումը ունենամ բժշկության մեջ ու մեր այս հին կարծրացած գիտությունների մեջ, ավելի ճիշտ իրենց այդ զուգահեռ առաջ տանենք նաեւ ծրագրավորումը եւ զարգանանք ի վերջո որպես ազգ աշխարհի մեջ։ Բովանդակային օրվա ավարտին քայլարշավ եւ համատեղ լուսանկար։ Արևիկ Սարդարյան, Կարապետ Կարապետյան, Արմալուր։